Western Armenia TV-ի եթերում մենք շարունակում ենք հետևել կարևորագույն իրադարձություններին, իսկ այսօր օնլայն եղանակով տեսակապ ենք հաստատել Արցախ եւ զրուցելու ենք Արցախի արդարություն կուսակցության համանախագահ Հակոբ Հակոբյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Հակոբյան, շնորհակալ ենք հարցազրույցի հրավերն ընդունելու համար։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավերքի համար։ Պարոն Հակոբյան, գիտենք, որ դուք այժմ գտնվում եք Արցախում։ Ինչ իրավիճակ է այժմ Արցախում, ինչ է մտածում ժողովուրդը այդ շրջափակման մասին, որը որ կազմակերպվել է ադրբեջանական իշխանությունների կողմից։ Ինչպես գիտեք, արդեն 102-րդ օրն է, որ Արցախը գտնվում է տոտալ շրջափակման մեջ, եւ Արցախը արդեն 102 օր չի կարողանում իր իրացնել հարական իրավունքները, ապրելու իրավունքը, ազատ տեղաշարժվելու իրավունքը, եւ այս իրավիճակը գնալով ավելի խորանում է, իր հետ բերելով նորանոր խնդիրներ եւ բարդություններ։ Դրան գումարված ոչ միայն ճանապարհի փակելու հանգամանքը, այլ նաեւ գազի անջատման հանգամանքը, էլեկտրաէներգիայի խափանման հանգամանքը, այսինքն ադրբեջանական իշխանությունները հաստատական ձևով շարունակում են իրենց անցագործ քաղաքականությունը, որը իրականացնում են մի ողջ ժողովրդի հանդեպ, որը իրականացնում են 120 հազար մարդու հանդեպ, 30 հազար երեխաների հանդեպ, բայց Արցախի ժողովուրդը առաջի օրը չի, որ հասկանում է, թե ինչ է կատարվում ընդհանրապես, եւ նա հաստատակամ է եւ պատրաստ է շարունակելու իր պայքարը, քանզի խնդիրը ոչ միայն Արցախի ժողովրդի կամ Արցախի հանրապետության մասին է, այլ ողջ հայազգի պայքարի շարունակության մասին է։ Դրա համար կարծում եմ, որ Արցախում բոլորը շատ լավ հասկանում են այս իրավիճակը եւ բոլորը պատրաստական են շարունակելու պայքարը առանց որևիցե տրտընջալու կամ որևիցե զիջումների գնալու։ Պարոն Հակոբյան, նշեցիք, որ արդեն 102 օր է շրջափակման մեջ եք գտնվում եւ նաեւ հաճախակի անջատվում է գազը, էլեկտրաէներգիան, նաեւ պարենային խնդիրներ են առաջանում, այի կխնդրեմ մի փոքր մանրամասնել այժմ ինչ վիճակում է այդ պարենային խնդիրները։ Կարող եմ ասել, որ կառավարության որոշակի աշխատանքների միջոցով կարծես թե որոշակի կարգավորվում է պարենային խնդիրները, համենայն դեպս այն առաջի անհրաժեշտության խիստ անհրաժեշտ պարենային ապրանքները այսօր կարողանում են հասցնել ժողովրդին, սակայն կան բազմաթիվ խնդիրներ, դրանք սկսած գնաճից, վերջացրած բազմաթիվ ոչ շատ խիստ, սակայն ևս անհրաժեշտ ապրանքների բացակայությունից։ Այնուամենայնիվ Արցախի Հանրապետության կառավարությունը կարողանում է որոշակի կազմակերպել եւ մեղմել այդ բլոկադայի հետևանքները, որպեսզի որոշակի հանգամանքներ չկարողանան կոտրել այս ժողովրդի կամքը, որովհետեւ որքան էլ որ մենք փորձենք պայքարել, այնուամենայնիվ կան երեխաներ, կան կանայք, կան ծերեր, կան հիվանդներ, որոնք շատ օպերատիվ արձագանքելու կարիք են ունենում, եւ իհարկե լարված է պարենային իրավիճակը, սակայն այնպես չի, որ անտանելի է։ Մենք դեռևս դիմադրում եւ կարողանում ենք դիմակայել։ Պարոն Հակոբյան, իսկ այս պահի դրությամբ մարդիկ ելի կտրոններով են գնում խանութներ կամ պահպանվում են այն սահմանափակումները, որոնք մինչ վերջին ժամանակները ընդունվել էին կառավարության կողմից եւ ներդրվել էին, եւ եթե կա անհետաձգելի բուժօգնության կարիք ունեցող մարդ որևէ հիվանդանոցում, արդյոք կարողանում է Բերձորի ճանապարհով տեղափոխվել դեպի Հայաստանի Հանրապետության տարբեր շրջաններ, որպեսզի կարողանա բուժօգնություն ստանալ։ Այս ամենը խիստ դժվարացված է բոլոր ձեր նշած ուղղությունները, որովհետև այո, շատ ծայրահեղ դեպքերում, երբ որ կյանքին ուղղակի սպառնալիք կա, հիվանդությունը հասել է այդ մակարդակին, հնարավոր է որոշակի բարդ պրոցեդուրաներ անցնելու միջոցով, կարմիր խաչի միջոցով հիվանդին տեղափոխել Երևան կամ Գորիս,
Սակայն դա չի թեթևացնում առողջապահական համակարգի բեռը, որովհետև մենք ունենք հիվանդներ, որոնք պլանային կարգով նրանք հետազոտվում էին Հայաստանի Հանրապետությունում, այդ Արցախի եւ Հայաստանի մշտական կապը միշտ մեզ օգնել է, որպեսզի մենք կարողանանք մեր ցանկացած ոլորտի խնդիրները լուծենք, եւ այսօր խզվելով այդ կապը առաջանում են մեծ խնդիրներ։ Այո, որոշակի հնարավորություններ կան ծայրահեղ հիվանդներին տեղափոխել Հայաստան եւ ապաքինվելուց հետո հետ վերադառնալ, սակայն դա այդ խնդիրը համենայն դեպս չի լուծում։ Այդ բարենային ապահովության մասով, երբ որ մենք խոսում ենք, այո, որոշակի հնարավորություններ կան բարեններ ներգրելու Արցախ, սակայն քանի որ դա ամբողջ ծավալով չի կատարվում, ապա մենք ստիպված ենք անցնել եւ կտրոնային համակարգի եւ սահմանափակումների, այսինքն այս ամեն ինչը լավորից չի, որ մենք անցել ենք այդ վիճակին, սակայն քանի որ խիստ սահմանափակ են այդ լոգիստիկ հնարավորությունները, տեղափոխման հնարավորությունները, խնդիրներ են առաջանում եւ կտրոնային համակարգով ապրանքներ ձեռք բերելու ժամանակ խնդիրներ են առաջանում եւ ազատ վաճառքում գտնվող ապրանքները, որոնք հիմնականում դրանք բացակայում են, իսկ լինելու դեպքում է, այո, պետք է նշենք, որ ունենք նաեւ անբարեխիղճ տնտեսվարողներ, որոնք փորձում են այս դժբախտության վրա ձեռքեր տակացնել եւ որոշակի գումար լրացուցիչ աշխատել գների բարձրացում եւ այլն։ Կարծես թե կառավարությունը փորձում է այս կամ այն կերպ այդ խնդիրներին լուծումներ տան, սակայն խնդիրները այնքան բազմազան են եւ միևնույն ժամանակ Արցախի Հանրապետության կառավարությունն էլ չի փայլում իր օպերատիվությամբ եւ իր մասնագիտական ունակություններով, որպեսզի կարողանա այս իրավիճակը անցնում անցկացնել, եւ արդյունքում հայտնվել ենք մի իրավիճակում, եւ առանց այդ էլ վատ աշխատող կառավարությունը հայտնվել է ավելի մեծ մարտահրավերների առջև, եւ շատ եւ այդ ամեն ինչի արդյունքը Արցախում ապրող հասարակականին զգում է իր մաշկիվը։ Պարոն Հակոբյան, մի փոքր խոսենք Բերձորի ճանապարհից։ Այժմ եւս փակ է Բերձորի ճանապարհը, այնտեղ ադրբեջանական բռնազավթիչ ուժերի կողմից ներդրված էկոակտիվիստներն են, այսպես կոչված։ Նրանք այժմ շատ են, քիչ են, հիմա ինչ նոտա են հղում, թե ինչու են փակել կրկին, նույն բնապահպանական, այսպես ասած, խնդիրներն են նրանց ուզում, թե այս անգամ արդեն այլ խնդիրների են անցել։ Ընդհանրապես ինչ իրավիճակ է հիմա Բերձոր։ Ճիշտ ասած, ճանապարհը, որտեղ նրանք փակել եւ կանգնել են, դա Շուշիի հարակից մասում է, եւ մենք հենց ամենասկզբից էլ առաջի օրվանից հասկանում էինք, որ այն ամենևին Ադրբեջանին հետաքրքիր չեն այդ բնապահպանական խնդիրները, որովհետեւ եթե ուշադրությունն ենք դարձրել Ադրբեջան երբևիցե որևիցե անգամ չի բարձրացվել որևիցե բնապահպանական խնդիր կամ որևիցե գործողություններ չեն արվել, այսինքն Ադրբեջանի պետությունը ինքը բնապահպանական խնդիրներ առաջացնող երկիր է, եւ դրա բառապացույցն այն է, որ այն Արցախի Հանրապետության այն տարածքները, որոնք այսօր ժամանակավորապես բռնազավթված են նրանց կողմից, հենց այդ տարածքներում են խնդիր բնապահպանական խնդիրներ առաջացել։ Իսկ 30 տարիների ընթացքում Արցախի Հանրապետությունը տնտես վարելով իր տարածքներում երբևիցե այդպիսի բնապահպանական խնդիրներ ոչ առաջացել են եւ ոչ էլ նման խնդիր առաջացել է, որովհետեւ միջազգային մակարդակի նորմերին համապատասխան բնապահպանական գործընթացները միշտ Արցախում իրականացվել են, մասնավորապես դա վերաբերվում է եւ մեր անտարածած տարածքներին, եւ մեր գետերին, եւ մեր այն հանքերին, որոնք մենք աշխատում ենք այդ հանքերում, երբևիցե Արցախում որևիցե բնապահպանական խնդիր չի առաջացել, եւ հենց ամենասկզբից մեր համար պարզ էր, որ բնապահպանական խնդիրների անվան տակ փակել ճանապարհը եւ այդ կեղծ էկոակտիվիստներին վերել ճանապարհի վրա պահել, սա զուտ գեղեցիկ փաթեթավորում էր
աշխարհի ականջին հաջորդ իշխոր բարերով, բայց իրականում սա Արցախի ժողովրդի էթնիկ գտումների եւ Արցախը հայաթափելու գործողությունների միտված քայլեր էին եւ մեր համար հասկանալի է, որ 2020 թվականի սեպտեմբերի 26-ին սկսված, սանձազերծված այդ ահաբեկչական պատերազմը Թուրքիայի եւ Ադրբեջանի կողմից դեռևս ավարտված չէ, այն փոխել է իր արտահայտման ձևերը եւ հիմա էլ այս ձևով է արտահայտվում։ Նրանք չկարողացան պատերազմով իրենց բոլոր ցանկություններին եւ նպատակներին հասնել, դրա համար շարունակում են այս ձև, սակայն մի բան սխալվում են իրենք, որ որևիցե պատերազմի սպառնալիքով, որևիցե գազի անջատումով կամ հոսանքի լարերը կտրելով կամ հենց ճանապարհը արգելափակելով նրանք երբևիցե չեն կարողանալու կոտրել հայի կամքը, որովհետև մենք տարեր շարունակ հայ ազգը պայքարել է հայի լինելության համար, իսկ վերջին 30 տարիների ընթացքում մենք ցույց տվեցինք, որ մենք հաստատում ենք, կանգնած ենք մեր նպատակների իրականացման ճանապարհին եւ ոչինչ մեզ չի կարող շեղել այդ ճանապարհից։ Պարոն Հակոբյան, այս ընթացքում, երբ փակ էր Բերձորի ճանապարհը, տարբեր երկրներ անընդհատ կոչեր էին հնչեցնում, որպեսզի բացվի ճանապարհը, ինչպես նաև Եվրախորհրդարանը մի շարք բանաձևեր ընդունեց, սակայն վերջերս մարտի 14-ին, երբ Եվրախորհրդարանը հետերերթական հայտարարությունը տարածեց, առաջին կետով նշեց, որ Արցախը Ադրբեջանի մաս է կազմում, եւ մնացած բոլոր կետերում սկսեց թվարկել իրավունքներ, պարտականություններ եւ այլն եւ այլն։ Հայ նմանատիպ բանաձևերին ինչ արձագանք է տալիս Արցախի իշխանությունը եւ արտախորհրդարանական ուժերը։ Գիտեք, մեր համար արդեն սովորական են դարձել նմանատիպ հայտարարությունները եւ բազմաթիվ անգամ մենք ասել ենք, որ պետք է ուշադրություն դարձնել այն հանգամանքին, թե մենք ինչ տիպի պետության հետ գործում ենք։ Մենք գործ ունենք Ադրբեջանի նման մի պետության, որի ռազմաքաղաքական իշխանությունները երբևիցե աչքի չեն ընկել միջազգային նորմերը կամ իրավունքները հարգելու հանգամանքով։ Այդ երկրի իշխանությունները ընդհանրապես թքած ունեն միջազգային հանրության եւ կարծիքի եւ նրանց դրսեւորած վարքագծի վրա, եւ միևնույն կողմից էլ, մյուս կողմից էլ, ցավոք սրտի միջազգային այդ կառույցների հայտարարությունները ցավոք սրտի սոսկ հայտարարությունների ձայն կողմ չեն անցնում, որևիցե գործուն գործողություններ, առարկայական գործողություններ չեն կատարվում, դրանք չեն վերածվում որոշակի սանկցիաների, որոշակի պատժամիջոցների, եւ կարծես թե արդեն եւ ՀԱԳ-ի կողմից ընդունված դատարանի վճիռը եւ Եվրոմիության տարբեր կառույցների կողմից տարածած հայտարարությունները մեր մոտ չկա այն ակնկալիքը, որ դրանից կարող է ինչ-որ մի բան փոխվել։ Ցավոք սրտի նման վարքագիծ է վարում նաև Հայաստանի Հանրապետության իշխանությունները, նրանք էլ կարծես թե ոչինչով չեն տարբերվում այդ միջազգային հանրության տարբեր կառույցներից, սակայն բոլորը պետք է շատ լավ հասկանան, որ Արցախը դա միջազգային իրավունքի սուբյեկտ է։ Եվ դա դեռևս մենք դրա մասին խոսել ենք 90-ական թվականներից, եւ դա հաստատվել է այն հրադադարի պայմանագրի ստորագրությամբ։ Իհարկե դեռ Արցախի Հանրապետությունը ճանաչված պետություն չէ, բայց նա միջազգային սուբյեկտ է եւ բոլորը պետք է դա հաշվի առնեն, եւ այդ խնդրի շուրջը, որ այսօր Հայաստանի Հանրապետության իշխանությունները հետ քայլ են անում, եւ դրա պատճառով է, որ Ադրբեջանը այս նման տիպի մեղմասած անկառավարելի վարքագիծ է դրսեւորում իր հողորտանքներով, իր առավելապեշտական ցանկություններով։ Ուստի այս խնդիրը, մասնավորապես ճանապարհի բացումը, չի կարող լինել այդպիսի հայտարարություններով։ Ես անհրաժեշտ է, որպեսզի Հայաստանի Հանրապետության իշխանությունները որպես հիմնական բանակցող կողմ կարողանան միջազգային հանրությանը եւ Ադրբեջանին եւ բոլոր երկրներին ցույց տալ, որ Արցախը դա
միջազգային իրավունքի սուբյեկտ է եւ այն չի կարելի ստորադասել որևիցե մի տեսակ, որևիցե այլ միջազգային իրավունքի սուբյեկտի, որ Արցախը իրացրել է իր ինքնորոշման իրավունքը եւ դա չի կարելի ստորադասել երկրների տարածքային ամբողջականության սկզբունքներին։ Մի խոսքով, Հայաստանի Հանրապետության իշխանությունները պետք է կարողանան այս բանակցային պրոցեսում հանդես գալ որպես իրավաբանական կողմ։ Ցավոք սրտի այսօր մեր իշխանությունները ոչ թե բանակցային կողմ են, այլ բանակցային առարկա են։ Բանակցությունները ընդանում են մեր ուրջ, սակայն կարծես մենք դրան որևիցե մասնակցություն չունենք եւ իրավիճակը չենք կարող փոխել։ Եվ այդ բոլոր խնդիրները առաջանում են դրանից, ուստի հույս ունենալ, որ որևիցե միջազգային ASEAN-ի որոշմամբ կամ պայտարարությամբ ճանապարհ կբացվի կամ այս իրադրությունը կփոխվի, կարծում եմ միամտություն է։ Թերևս, պարոն Հակոբյան, այս ամենի բառապացույցը նա էր, որ ընդամենը օրեր առաջ ճարտարում կրկին կրակոցներ եղան, ընդամենը հողագործական աշխատանքներ կատարող բնակիչների ուղղությամբ, եւ Ադրբեջանը կարծես չի փոխում իր դիմագիծը։ Այս մասով խաղապահ ուժերը ինչ գործողություններ են կատարում, արդյոք նրանք շարունակում են իրականացնել իրենց պարտականությունները եւ որքանով են լավ իրականացնում։ Տեսեք, խաղապահ ուժերը այսօր Արցախում են եւ կարծես թե այս ամենի մեջ դա այն հույսի գրավականն է, որի շնորհիվ դեռևս Արցախում մենք կարողանում ենք ապրել եւ շարունակել մեր գործունեությունը, չնայած Արցախի անվտանգության հարցում մեծ նշանակություն ունի նաեւ Արցախի անվտանգության համակարգը, մեր պաշտպանության բանակը, որոնք սերտ համագործակցում են ռուս խաղապահների հետ։ Արդյոք ռուս խաղապահները ամեն ինչ շատ լավ են անում, միգուցե եւ ոչ, սակայն այստեղ մեծ նշանակություն ունի նաեւ արդյոք մենք մեր ակնկալիքները ավելի մեծ չեն, քան իրականում դրանք իրականության մեջ հողի վրա կան, որովհետեւ այո, բազմաթիվ անգամ մենք ունենում ենք նման դեպքեր եւ ցավոք սրտի դրանք բացի կրակոցներից վերածվում են նաև սպանությունների, պետք է հիշենք, որ մարտի 5-ին մեր 3 քաջորդիները զոհվեցին նման ագրեսիվ գործողությունների, ահաբեկչական գործողությունների արդյունքում։ Իհարկե շատ լավ կլինի, որպեսզի ռուս խաղապահները կարողանան ընդհանրապես բացառել այս ամենը, սակայն ելի եմ կրկնում, պետք է մենք մեր ակնկալիքները առավել չլինեն, քան այն իրականությունը, որում մենք ապրում ենք, եւ ցավալի է, որ շատ քաղաքական ուժեր եւ շատ մարդկային խմբեր եւ Հայաստանում եւ Ղարաբաղում, Արցախի Հանրապետությունում այս ամբողջ այս տեղի ունեցող իրադարձությունների մեղավորության ամբողջ սլաքը ուղղում են դեպի ռուս խաղապահները, փորձելով նրանց հեղինակազրկել։ Սակայն մենք պետք է լավ հասկանանք, որ այս աշխարհում տիրող ռազմաքաղաքական այս իրավիճակում, երբ Արևմուտքը Միացյալ Նահանգները միասին պատերազմում են Ռուսաստանի դեմ, նրանց ցանկությունը գլխավոր կայանում է նրանում, որպիսի ռուս խաղապահներին ընդհանրապես Ռուսաստանին հեղինակազրկել եւ դուրս մղել այս տարածքից, եւ մեր որոշակի այդ խմբերի աշխատանքները կարծես թե ջուր են լցնում այդ ուժերի ջրաղացին։ Ուստի բավարարված ենք մենք այս իրավիճակից, իհարկե ոչ։ Կարող էին արդյոք ռուս խաղապահները ավելի օպերատիվ կամ ավելի լավ աշխատել, իհարկե կարող էին, սակայն մենք պետք է հասկանանք, որ մեր ակնկալիքները շատ հաճախ եւ իրականությանը չեն համապատասխանում, եւ դրա մեղավորությունը չպետք է դնել ռուս խաղապահների վրա, այլ դա պետք է լինի Հայաստան, Արցախ ու անվտանգային համակարգ, որպեսզի ուղղակի ճշնամի պետությունները չհամարձակվեն նման գործողություններ անելու։ Իսկ ցավոք սրտի Հայաստանի Հանրապետության իշխանությունները սահմանափակվում են զուտ խաղաղության պայմանագրի մասին խոսելով եւ ասելով, որ
Արցախը ինքը պետք է իր հարցերը լուծի Ադրբեջանի հետ, նրանք որևիցե կերպ չեն պատրաստվում խառնվել այս գործընթացում։ Պարոն Հակոբյան, մինչ Հայաստանի Հանրապետությունը խոսում է խաղաղության պայմանագրից, այս դեպքում Ադրբեջանի դիկտատորը հնչեցնում է արևմտյան Ադրբեջան իրենց կողմից հորինված եզրույթը, որը մատնանշում է Սյունիքին և նշում, որ իրենք պետք է ետ վերադարձնեն իրենց հողերը։ Բնականաբար դա երևի թե ամենամեծ ստերից մեկն է, որը որ հնչեցնում է Իլհամ Ալիևը, և լարվածություն կա այժմ Սյունիքի տարածաշրջանում, ինչպես նաև Արցախում։ Ինչ է կանխատեսում, հնարավոր է կրկին պատերազմական գործողություններ լինեն։ Ցավոք սրտի, քանի դեռ Հայաստանի Հանրապետության իշխանությունների ղեկին Նիկոլ Փաշինյանն է եւ նրա վարչախումբը, մենք ամեն օր, ամեն ժամ ունենալու ենք պատերազմի եւ վերսկսման եւ նման ճշնամու կողմից հողորտանքների, որովհետեւ անընդհատ խոսել խաղաղության պայմանագրի մասին այն պարագայում, երբ որ այն սուբյեկտ, այն միջազգային սուբյեկտը, որի հետ դու փորձում ես խաղաղության պայմանագիր կնքել, ամեն անգամ նա հոխորտանքով է խոսում քո հետ, ապա դա այդքան էլ իրատեսական չէ։ Եվ հետո մենք պետք է հասկանանք, որ երկրի անվտանգությունը խաղաղության պայմանագրով չեն կարողանում ապահովել, երկրի անվտանգություն ապահովելու համար ոչ թե պետք է խաղաղության պայմանագիր կնքել քո անվտանգությանը սպառնալիք հանդիսացող երկրների հետ, այլ պետք է ունենալ պաշտպանական համակարգ, որպեսզի նա կարողանա պաշտպանել քո երկրի անվտանգությունը։ Կարծես թե մեզ ուզում են հրամցնել, որ մեր երկիրը գտնվում է սպառնալիքների տակ, մեր երկիրը գտնվում է պատերազմի ենթարկվելու վտանգի տակ, և որպեսզի կարողանանք չեզոքացնել այդ վտանգները, մեզ անհրաժեշտ է խաղաղության պայմանագիր։ Նման պարագայում դա ոչ թե խաղաղության պայմանագիր է կոչվելու, այլ կոչվելու է կապիտուլացիոն նոր համաձայնագիր, քանի դեռ դու չես կարողանում քո երկրի անվտանգությունը պաշտպանել քո սեփական ուժերով, ոչ ոք պատրաստի արժանապատիվ խաղաղության պայմանագիր կնքել քո հետ։ Ուստի շատ օրհասական և շատ վտանգավոր ժամանակներում է ապրում այսօր և Հայաստանի Հանրապետությունը, և Արցախի Հանրապետությունը, և դրա հիմնական և պատասխանատուն և մեղավորը այսօրվա գործող օրվա իշխանություններն են, որոնք կարծես թե չեն պատկերացնում ինչ է նշանակում երկրի անվտանգություն և արժանապատիվ խաղաղություն։ Պարոն Հակոբյան, թերևս եզրափակելով մեր հարցազրույցը, այն ինչպես եք տեսնում Արցախի այս իրավիճակից դուրս գալու տեսլականը, ինչ ելքեր կան և ինչպես պետք է առաջ շարժվենք։ Մենք բազմիցս ասել ենք, որ Արցախը որպես այդպիսին և Հայաստանը որպես այդպիսին երբևիցե հնարավոր չի, որ առանձին փրկվեն։ Թույլ է այն կարծիքը, որ առանց Հայաստան հնարավոր է Արցախը փրկել, և նաև կրկին թույլ է այն կարծիքը, որ առանց Արցախի հնարավոր է Հայաստանը փրկել։ Փրկության միակ ճանապարհը դա վերականգնել նախկինում մեկ մարմինը, որը գոյություն ուներ Արցախ-Հայաստանի տեսքով, այսինքն պետք է կազմակերպվի Արցախ-Հայաստան միասնական մեկ և անվտանգային, և միջազգային, և դիվանագիտական մեկ համակարգ, որոնք կարողանան պայքարել այս իրենց առջև նետված մարտահրավերներին։ Տավոք սրտի, նման հնարավորություն տրվում այսօր մենք չունենք, քանի որ գործող իշխանությունները ցույց տվեցին, որ նրանք ոչ թե փորձում են այդ համակարգը վերականգնել, այս իշխանությունները քանդեցին այդ համակարգը և բերեցին այս իրավիճակին, հասցրեցին։ Ուստի որևիցե բան փոխելու համար անհրաժեշտ է, որպեսզի տեղի ունենա իշխանապողություն Հայաստանի Հանրապետությունում, իշխանության գան ազգային ուժեր, որոնք իրենց ձեռքը կվերցնեն հայի արժանապատվությունը և անվտանգությունը բարձրացնելու գործընթացի դրոշակը, և նրա շուրջ համախմբված ողջ աշխարհասփյուռ հայությունը, ինչպես Հայաստանում, Արցախում, այնպես էլ Սփյուռքում, կարողանանք այս իրավիճակներից դուրս գալ։
Շնորհակալ ենք պարոն Հակոբյան հարցազրույցի համար։ Ձեզանցենք, շնորհակալ։ Իսկ ես հիշեցնեմ, որ Western Armenia TV-ի եթերում զրուցում էինք Արցախի արտադրություն կուսակցության համանախագահ Հակոբ Հակոբյանի հետ։ Կհանդիպենք։